Դե գիտեք ինչ, դուք հիմա ուզում եք, որ ես փորձեմ գուշակել, թե Արարատ Միրզոյանը ինչ նկատի ունի։ Մենք, ես կարող ասել մեր կոնցեպցիան որն է, իսկապես այն վիճակով, ոնց որ BRICS, այդ TRIPP-ը հիմա կա, դա շատ միակողմանի կոնցեպցիա է։ Դա իրականում քաղաքական պրոյեկտ է, որի նպատակն է կապել Միացյալ Նահանգներին բանի այդ Միջին Ասիայի շուկաների հետ, Արևմուտքին կապել Միջին Ասիայի շուկաների հետ, ստեղծել այդ թուրքական առանցքը, մեկուսացնել Իրանին եւ Ռուսաստանին Հարավային Կովկասից, այսինքն հասկանալի աշխարհաքաղաքական պրոյեկտ է։ Բայց մենք համարում ենք, որ այդ եթե պրոյեկտի հիմքում դրվում է միակողմանիությունը, դա դարձնում է իրան շատ խոցելի եւ այս ամերիկա-իսրայելական պատերազմը Իրանի դեմ դրա ամենավառ ապացույցը պետք է լինի։ Արդեն հասկանալի է, որ Միացյալ Նահանգների դիրքերը բավականին սասանվել են Միջին Արևելքում։ Արդեն հասկանալի է, որ, ասենք, գիտեք, շատ ավելի ուժեղ երաշխավորական պարտավորություններով Միացյալ Նահանգները չկարողացան այդ երաշխավորի դերը կատարել ոչ Սաուդյան Արաբիայի համար, ոչ Էմիրատների, ոչ Քաթարի, ոչ Բահրեյնի, ոչ Քուվեյթի։ Իրաքում էլ իրանց բազաները ոչնչացվեցին։ Այսինքն հասկանալի է, որ սա շատ փխրուն բան է։ Այստեղ էդ էլ չկար, այստեղ էլի կար ինչ-որ անվտանգության կոմպոնենտ, բայց ոչ երաշխիքը կար, ոչ ռազմական բազայի տեղադրում կար, այսինքն չկար անվտանգության երաշխավոր դառնալու բան, տենց լիարժեք ֆունկցիա։ Այնտեղ որտեղ կար, նույնպես չաշխատեց։ Բա հիմա ստեղ ոնց է աշխատելու։ Ու ակնհայտ է, որ Իրանը արդեն լրիվ նոր դիրքերից է խոսալու եւ ամեն ինչ անելու է, որ թույլ չտա միակողմանի պրոյեկտի իրականացմանը։ Դա ակնհայտ է։ Բայց մենք զգուշացնում ենք դրա մասին։ Հիշում եք, որ ասում էին, դե տեսեք, բանը կա, TRIPP-ը կա, բայց ոչ Ռուսաստանը, ոչ Իրանը դեմ չեն խոսում։ Չեն բանանում, հակառակվում դրան, դե այնպես որ ոչ մի վտանգ չկա։ Դա իշխանություններն էին ասում։ Հենց նույն ձեր ասած Միրզոյանը։ Իսկ մենք զգուշացնում էինք։ Մենք ասում ենք այդպես չի, սա շատ միակողմանի է։ Այսօր կարող է չեն խոսում, վաղը պատեհ առիթին իրանք իրենց հակառակվելը ցույց կտան։ Եվ ինչ։ Հիմա ցույց են տալիս։ Եւ Ռուսաստանը, եւ Իրանը հիմա շատ կոշտ են խոսում այս TRIPP-ի նկատմամբ։ Ո՞րն է եզրակացությունը։ Եզրակացությունը հետեւյալն է. պետք է լուծում, որը չլինի միակողմանի։ Եվ դա հենց մեր ասած պրոյեկտն է։ Մենք համարում ենք, որ այդ պրոյեկտին պետք է, այո, գտնել բոլոր աշխարհաքաղաքական խաղացողների, գերտերությունների մասնակցությունը։ Այդ պրոյեկտներին պետք է մասնակցի Ռուսաստանը, պետք է մասնակցի Չինաստանը, Հնդկաստանը, Իրանը, ինչու՞ չէ, թող ներգրավեն դրա մեջ Ադրբեջանը, Թուրքիան, Ամերիկան, Եվրոպական Միությունը։ Մեր մոդելը դա է։ Ի դեպ, կներեք, խոսքը գնում է մեր տարածքի մասին, մեր սուվերեն տարածքի մասին։ Մենք ասում ենք, մեր սուվերեն տարածքում մենք պատրաստ ենք ստեղծել բոլորի շահերը ապահովող տրանսպորտային մոդել։ Եկեք անենք դա։ Այս միակողմանի մոդելը արդեն ապացուցել, չէ՞ որ բան չի, աշխատող չի։